Բարի երեկո, սիրելի հետևորդներ ջան։ Աշխատանքից նոր եմ եկել, անմիջապես հագուստս փոխել եմ, կենդանիներիս կերակրել եմ։ Հետո եկել եմ, որ կիսատ գործս շարունակեմ։ Օրը կիրակի է, բոլորիս օրհնված կիրակի երեկոյան ժամերն են։ Եթե հասցրել ենք եկեղեցի գնալ, եթե ոչ, ապա գոնե մեր մտքում ցանկացել ենք, որ գնալ, մի հատ մոմ վառել, աղոթք անել ու հանգիստ սրտով տուն գալ։ Հավերին արդեն դուրս եմ արել, ամեքը մի տեղով, ցիրուցան են ելել, ամեքն իրանց ուզած խոտն են ուտում։ Իմ կիսատ գործը ստի ա։ Այսքան տեղը, որ փշերից մաքրել եմ, սիրունացրել եմ, ստեղ ուզում եմ անփուշ մոշի տարածք դարձնել։ Այ առաջի շարքը, որ հողը այդքան էլ խոնավ չի, ստեղ արդեն մի շարը համարյա լրացրել եմ, երևում ա պարզ։ Էս էլ այսօրվա առավոտ վարածս գործն ա, այնտեղ երեք հատ, մոտ տեսնեմ տես աղցիկը, ջրել եմ ու գնացել, մեկն էլ էստեղ, էս մեկը չեմ ջրել, այդ արանքում էլ պետք ա փոսփորեմ, ցանեմ, բայց քանի որ մոլախոտերը շատ էր, կուշանայի աշխատանքից, չեմ զբաղվել ու գնացել եմ արդեն։ Սպասես, դեռ չեմ ճաշակել, խոհանոցում ա, նույնիսկ աղ չեմ արել, այնտեղ մաքրելու տեղ ունեմ, մի խոսքով շատ, շատ լիքը գործ ունեմ, սիրելի հետևորդներ ջան, եղանակը հրաշալի։ Հիմա գնանք ասեմ, թե ինչ եմ անելու։ Սրանք ամենաշուտվա անփուշ մոշի մայր թփերն են։ Այսօր, չգիտեմ, չեմ հասցնի փխրեցնեմ, ոչինչ դա չի խանգարում, քանի որ հիմա այս պահին ամենակարևորը նրանց տեղ փոխ անելն ա, տերևներից որ ազատել էի, արդեն բողբոջները լավ մեծանում են, այն որը որ տեղափոխում եմ, նրանց բողբոջը քիչ ա։ Տերևները դեռ ստեղ վեդրոյի մեջ եմ պահում։ Էս էլ կտանեմ մի անկյունում կլցնեմ, բայց ստեղ կիսատ ա, մի փունջը չեմ մաքրել։ Այս աղձմեռ, էս տերևները մնացել ա, ասեմ, թեխի չմաքրեցի, քանի որ մտածում էի, որ կարող ա սրանից լավ թեյ ըլի անուշաբույր, բայց որ ես էլ թեյասեր չեմ, տենց էլ մնացել ա։ Վաղ դեղցենու ծաղիկը գիշեր ցերեկ անում, որ որայա կծաղկի։ Ու էս իմ դեղցենին էլ էս տեսարանը էլ ավելի կգեղեցկացնի իմ սիրուն բնության հետ։ Առաջ ենք գնում էլի։ Այսպես։ Էդ իմ հանած տեղերն ա, որ հողը սևին ա տալի, էս ներքևի շարինը հանել եմ։ Ձենս լսեցին, եկան բկլիկները։ Ստեղ իմ ծաղկանոցն ա, որը էլի գիշեր ցերեկ անում, լիլիաներն են ստեղ, մեծացել են։ Ստեղ պիոնն ա, վարդերս մի քիչ նվազեն, կարկուտից որ վնասվել էին, մի քիչ նվազեն։ Էս էլ ա լիլիաներ, աքլորներիս ծուղրուղում բա։ Հետևիցս ման են գալիս, ուրեմն ինձ ինչ ա մնում։ Այ ստեղ մի հատ էս մի անփուշ մոշի թուփն ա, որ պետք ա հանեմ, որը էս խաղողի վազի կողքին ա, ու արդեն զգում եմ, որ էս իրա տեղը չի։ Ծիլպաններս են արդեն կոկոմել, հեսա մի քանի օրից կբացվեն ծիլպանները, տերևների արանքում թաքնված ա կոկոմները։ Քաշու չուտա ծուղրուղու անում, ստեղ վեդրոն ա, որ հետս ջուր եմ տանում ջրում, ստեղ էլ որ հանել էի, բայց չհասցրի, էս էլ տանեմ ցանեմ։ Էս ինչ են իրար խառնվել։ Ահա։ Կարող ա ձեր այնտեղ էլ։ Ստեղ վարդերն ա, էս թելն ա, որ կապած էր, անփուշ մոշը, հանել եմ, էդ էլ կվերցնեմ։ Ստեղ էլ ունեմ վարդեր, մի խոսքով։ Այ ստեղ էլ ունեմ ղրաղաթի թուփ, փխրեցրել եմ, էս էլ ա կոկոմած։ Մոտեցնեմ։ Դեղին ծաղիկներով կծաղկի շուտով, ու մյուս թուփը, որ էստեղ ա, արդեն գործես սկսեմ, լապատկեն բերել եմ, ստեղ եմ թողել, որ հենց այս կողմից էլ սկսեմ։ Հեսա որ ասում եմ, տուկի թելով կապած էր ստեղ, էս նավթուլից, էս էլ կհանեմ ու արդեն կտանեմ իրա հիմնական տեղը։ Քրիզանթեմերս են, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն պտտվեցի, որ նարցիսները ձեզ ցույց տամ, նորից ու նորից հիանանք։ Գնալով պայծառանում են։ Այսենց սիրուն շարք են կանգնել։ Բա իմ թռչունների երգի ձայնը։ Ոչ մի բան մարդ չի ուզում անի, մենակ ականջ դնի իրանց, բայց թե առանց գործ անել չի լինի։ Խնամված, ստեղ էլ ունեմ տիուլպաններ, հեսա, սրանք կոկոմ չունեն, բայց այս կողմը նկատել եմ, որ ունի։ Մոտեցնեմ, այս է։ Լրակի նարցիսները նույնպես ծաղկում են հերթով։ Էս իմ վարդագույն վարդն է, պապենական, մամաս ա ինձ տվել տարիներ առաջ։ Այս կողմը արդեն սպիտակներն են, որոնք կոկոմած են, շուտով իրանք էլ կբացվեն։ Դե ես սկսեմ աշխատել։ Էս էլ ա նարցիսներ, մի երկու տարի ա որ ցանել եմ, դեռ չեն ծաղկել։ Ոյ։ Է, գործիքս կոտրվեց։ Տենամ ինչ եմ անում։ Լպատկեն ձեռս եմ վիկալել, եկել եմ իմ հարևանի տուն։ Էս էլ իրանց հակինթները, տիկին Անահիտանց տուն եմ եկել։ Այ էսա, էս ես եմ իրան նվիրել, ամանի մեջ ա ցանել, իրանք հով չեն պահում։ Էս մեկը բաց վարդագույն ա։ Էս ա տենամ ով կա տանը, ինչ եմ անում, ով ա սարքում իմ լապատկեն։ Բայրիգուն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լպատկես կոտրել ա, ձերը կտաք մի ժամով։ Անպայման։ Էս ինչ սիրուն ա ծաղկել։ Արժե էստեղ նստել, մի հատ կոֆե խմել։ Տղեմալու ծառա, սիրելի հետևորդներ ջան։ Ոխ, էս ինչ լավն ա։ Ցոգոլ կուտենք էս տարի, անցյալ տարի չկերանք։ Կարկուտը սաղ տարավ։ Դե ձեր լպատկեն տանեմ ազիս, իմն էլ մի բան կանենք էլի կսարքենք, ստի թողում եմ։ Հա։ Այս մի թուփն էլ հանեցի, սիրելի հետևորդներ ջան։ Ստի դնեմ, որ մի անգամից այնա հետս տանեմ ներքև։ Դե բնականաբար լպատկեն բերել եմ։ Էս էլ մի քիչ իմ ձեռին սովոր չի։ Այ, շունչս կտրվեց, եկա օդափող սկսեցի հանելը։ Այ թենց, սիրելի հետևորդներ ջան։ Այս բաներ էլ ա պատահում։ Իմ կոտրած լպատկեն թողել եմ, իրանցը բերել եմ։ Այ, զանգին ու զրանգին հետս վերև էին եկել, էլ ետ եկել են։ Ուր գնում եմ, հետս պտտվում են, չնայած ես չեմ թողում, որ իրանք գնան հարևանի դուռը, նեղություն չտան էլի հանկարծ, ես չեմ սիրում թենց բաները, սիրելի հետևորդներ ջան։ Տես աղցիկս մի կերպ հարմար տեղադրել եմ, ուզում եմ էս մինն էլ հանեմ, մի քիչ աչքս վախեց, ես ասի ձեր այ ամոշա հավեր։ Հավերը դե դուս արած ա։ Ոչ կոֆե եմ խմել, ոչ հաց եմ կերել, քանի որ էլի անձրև ա տված, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Էս մի հատ էլ հանեմ, որ էնա ստյան արդեն կպրսունվում, մի հատ էլ ստի կապուճուրիկ։ Էս կարող ա թողում էս տարի, ստի մեծանա։ Ստի էլ կա տյուլպան, հեսա կոկոմ ունի։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, էս մին էլ մի կերպ դղդողալով հանեմ, էս մի լպատկեն էլ չհանկարծ կոտրեմ։ Ասում եմ, ուժս շատ էր էլի, թես թափով որ լպատկեն տվի, հավեսով տրամադրված, որ իմ գործն անեմ, թենց է լավ։ Ազերս պոչիկ չեմ արել, մենակ բրոջ կենա, առավոտվանից հենց դրել եմ, գործի գնալուց առաջ մի քիչ, ասենք որ լվացվում եմ, թարմանում եմ, ձեռներս թաց քսում եմ մազերիս, հա, հիմի դե ձեռներս կեղտոտ ա, ֆողոտ ա, էլի, կեղտը որն ա, ֆող ա, էլի, հա, ձեռնոտ չհագա, այն մինը, որ արդեն բան է, լպատկեն էլ մի քիչ դες դեն գցեցի, դե հա, չէ, իմ, որ ես սկսեմ դրանով զբաղվելը, գործս կիսատ կմնա, եկուսվա վրա անձրև ա տված։ Եկեք ձեզ մի քիչ սիրեմ տրամադրությունս բաց լի, էլի, զանգի զրանգի, համեր ես կառնուք, արի, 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 չախալիկ, չախալիկ, դու էլ արի, արի քեզ էլ սիրեմ, արի, ուզում ես պաչիկ անես, լավ ա, էլի, թոթոթիկ։ Սիրելի հետևորդներ ջան, մի անգամ իմ շատ սիրելի հետևորդուհին գրել էր, որ շներս նիհար են, բայց իրանք լավն են, լավ ծանր են։ Ոնց ասենք, պուճուր երեխեն, որ, ասենք, լավ թմբլիկ ա ալում, հետո միանգամից բոյ ա քաշում ու այդ վաղ նիհար ա երևում։ Համ էլ շունը խուխոս չի, որ բթենք։ Իրանք ըստ պահանջի իրանց հասանելիք կերը ուտում են, ըստ պահանջի սնվում են, հլա սրա թաթերին, էս ինչպես ա, կուտ, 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 կուտ։ Այ ճախալիկ, բարև, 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 ժամանակ չի լինում ձեզ սիրեմ։ Այսօր շատ եմ բեզարել, առավոտվանից սկսած գործեր եմ անում, այդ ամենը ճիշտ ա, մեծ սիրով եմ անում, բայց դե մարդ ենք, էլի, բեզարում ենք։ Ահ, էլ ով դիմանա, էս ինչ արիր, կարաս մի հատ կոֆե դնես, Ազիզ։ Անուշկան կոֆե ա ուզում։ Այ մի կոֆե դնող, ճիշտն ասած, հարսիկը առաջարկեց, որ գնամ նստեմ, հանգստանամ, կոֆե խմեմ։ Հա, բայց թե չգնացի, էդ էլ չարի, քանի որ եթե կոֆեի նստեի, գործս կիսատ էր մնալ, մանավանդ որ ինքն էլ փոքրիկ նորածին բալիկ ունի, իրա գործերն էլ ա շատ։ Ահա, դեռ 40-ի մեջ ա, որ մեծանա, իհարկե, իրան էլ կտենակ ինքան լավ աչիկա։ Զանգի զրանգի, ավազակներ։ Մի խոսքով, հա, ինչ էի ուզում ասեմ, խոսքս կիսատ մնաց, տենց, ասենք որ վլոգի մեջ ես ցույց եմ տալի, մանավանդ որ վերևի մասից ա երևում, իրանց այս փորիկային մասը մեջը մտած ա, ու թվում ա, թե շունը նիհար ա, բայց լա մի հատ սրանց աշխուժությանը տե հեք էլի, բա սրանք սոված շուն են, մի քիչ որեր էս տան մարդ կուտեն։ Հա, գնացիր դու, արի, արի էս կողքը։ Արի մի քիչ էլ քեզ սիրեմ, հլա սրա ձեռների, ոտների, ասում եմ ձեռների, հլա դենը գնա, դե ձեռ ա էլի, առաջինը ձեռ ա, հլա սրա ոտների երկարությանը, ստյանը սկսած կես մետրն ա, բա թաթերի լենքը, հլա, գազան տի դառնալ, գազան, որ չաղկալուն քշե, այն օրը որ քշեցին, քեֆս եկավ, սկսեցի ավելի շատ սիրել, հա։ Ճիշտ ա, ինձ մեմ են ջղայնացնում են, ասենք, կարմ չեմ տան դուռը բաց թողում, որ ասենք ուզում եմ տունը օդափոխեմ, բայց թե պատուհան եմ բաց անում, հավերս զորքը եկավ։ Այ տենց, հանգստացա, սիրելի հետևորդներ ջան, դե սկսեմ, էս մի թուփն էլ որ ստի կա, այդ պուճուրը կթողում, սա էս ա, էս մայր թուփ ա, էս էլ կհանեմ, հետո արդեն ներքևից ձեզ կմիանամ։ Դե գնացեք, գնամ մի հատ ձեռներս ամեն դեպքում լվանամ, պատահում ա, որ դեմքիս եմ քսում, չնայած իրանք հարամ չեն, մի հատ էս սառը ջուր կխմեի, հետո նոր կգամ էս կհանեմ։ Քշա։ Գնացեք։ Եկա հավեր ինձ հոր են տվի, որ դուս էի արել, քիչ էի տվել։ Հետո ասի դե կգնան քո ջուջ կանեն, կրածին այդ կանաչ խոտերը։ Մեկ էլ չէ, դե հա որ դրանով նեղացել են ինձանից։ Էլի բերել եմ մի աման ցորեն եմ տվել, շարք եմ կանգնացրել։ Սա հենց ուտում են հմ իրանք ցորենը։ Թե չէ, դե որ գնում եմ, հետևիցս գալիս են։ Այդ նշանակում ա, որ իրանք ինձանից մի պահանջ ունեն։ Սիրելի հետևորդներ ջան, որ մի անգամ ասի 100 հատ հավ ունիմ, արդեն քիչացրել եմ, աքլորները ծախել եմ, բայց դարձյալ, դարձյալ մոտ 30 հատ աքլոր ունեմ, հաշիվը խառնել եմ, մի անգամ հաշվեցի, բայց 30-ին մոտ աքլորներ ունիմ, որ ճուտիկը մեծանում ա, կատարն էլ հետն ա մեծանում։ Դե մենք էլ հերթով այդ կատարները կվայելենք։ Բացի պերլամուտր աքլորի, այս մեկն էր, չէ, այս մեկը չէր։ Մի հատ էլ կա պերլամուտր։ Ուրեմն, ինչ եղավ պերլամուտրը աքլորը, հեն այն կողքին է։ Էս նարնջագույնին են պահելու, էս այս սիրունին, չնայած սաղի սիրուն են, մեկ էլ ինա։ Ուր ա գնացել, ստեղ չի, հա, հեսա, կորցրել եմ, է, հեսա, սայ, հեսա, պերլամուտր պոչիկը, հլա, հլա, քանի զբաղված ա ինքը, ցուցադրեմ։ Ոնց էի շփոթել, իրա նման երկու հատ կա, հենա մեկը դա ա, այ նա ա, բայց սրա պոչիկը ավելի կախված ա, էլի, մեկն էլ այն մի կողքին ա, այսինքն մեկ-մեկ շփոթում եմ դրանց, հեսա, սայ, էլի իրա նման ա, բայց կարմիր փոփոչը, պահ, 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 յամանն ա, զանգին ու զրանգին, նստի խելոք, սրանք արդեն որ իրանց էլ սիրում եմ, իրանք էլ են կուշտ, այ, գազանիկներս, պուպուշներս, խելացի եք դառել։ Ծտերը սիրուն երգում են, ես է գնամ գործ անեմ, գործերս մնաց։ Մինն էլ հանեցի, էլի դժվարացա, սիրելի հետևորդներ ջան, շատ, շատ դժվարացա, բայց թե ես իմ ուզածին հասա, ես մի կողք կբերեմ, ոտովս անգնում, դե իհարկե պետք ա կապեմ, էլի, կարևորը որ հմից հանեմ, այ ես էլ որ փաստորեն սրա վրա շատ դժվարացա, ֆողը թափ եմ տվել, պետք չէր էլի որ այդքան շատ ֆողը, ինքը շուն բան ա, արագ կաճի, այսենց, մի խոսքով, ստի հանի հատ ունեմ, հանեմ շարեմ, էս որտի շարեմ, էս մի կրանը, որ հաստատ պետք ա ցանեմ, էլի, թե չէ որ ստի թողի, կարող ասեմ մինակ հողի միջինը ապահով ա, հետո չհանեմ, այս էլ երկու, էս լրիվ մայր թփեր են։ Էս մեկը, որ լապատկես սրա վրա կոտրվեց, այ, էսքան, էս էլ իրեք, դե տարվա մեջ ինքը տակից էլի ճղքներ ա դուրս գալի, սրանք արդեն էս տարվա արմատակալներ են, փաստորեն ուտի իրեք հատ մայր թուփ, բայց սիրելի հետևորդներ ջան, միտք ունեմ, որ էս վերևիցը էլի նոսրացնեմ, են որ միշտ ընդյան ձեր հետ մոշ եմ քաղում, դե ուզում եմ նոսրացնեմ, էս տերևնին կպոկեմ, այնքան եղայմ ա, այսենց։ Էս էլ էս տարվա արմատակալն իրեք մայր թուփ, մեկ, երկու, իրեք, չորս հատ էլ արմատակալ։ Սրանք արդեն լագանի միջին դնեմ, բուռս հավաքեմ, որ հսկանամ, որը որ դիտիմ ցանել, հետո անց գնամ գործ անելու, բայց պետք ա մի հատ գնամ, մի վեդրո ջուր բերեմ ու նոր գամ, բացի էդ էլ, բացի ջուրը, այն որ ընդի կրակ եմ վառել, փոցխով քաշել եմ, սաղ քարուգիլը հետն եկել ա, մի հատ էլ ուրիշ վեդրո բերեմ, որ այդ մոխիրախառը, այդ քարախառը հեն անդի ա։ Էն էլ ընդի վեդրոն լցնեմ, ուրիշ տեղ տեղափոխեմ, մի անկյուն լցնեմ, որ այս տարածքը էլ ավելի սիրունանա։ Դե գնամ այդ ամեն ինչը բերեմ ու գամ, սիրելի հետևորդներ ջան։ Ես եկա, համ վեդրո եմ բերել, համ էլ գորշ լպատկեն եմ բերել, համ էլ մի վեդրո ջուր եմ բերել։ Մի հատ էս բերեմ ստի դնեմ։ Հասցրել եմ նաև այդ կողքինը, որ ասի ջրած չի, էդ էլ եմ ջրել։ Բայց թե տես աղցիկը հեռու անգնում, սիրելի հետևորդներ ջան, կամ մոտիկացնեմ։ Շները սուր են, հա, վերևն են։ Սրանց երեկ եմ ջրել, համ էլ որ անձրևային ա ելել, լավն են։ Էս ստի թողում, որ էս շարքը պետք ա լրացնեմ մայր թփերով։ Բայց քանի որ էս ստի խնգարում ա, սիրելի հետևորդներ ջան, մաքրեմ։ Ցցնեմ այս վեդրոն։ Դե որ փոցխը քաշում ենք, ամեն ինչ էլ հետը գալիս է։ Հանել այսքան շատ մոխիրը, ու նստել չտիմ, ջգել քարերի միջիցը։ Էս մի դրախ տեղ կտանեմ, կլցնեմ, էս ի՞նչն ավ թուլ ա։ Չգիտեմ, այդ փշերի միջին լավ թուլել ա ելել, փշերի հետ եկել ա, սկի չգիտեմ էլ թե խի կլի այդ փշերի միջին լավ թուլ երևի, որ չափ արեն արել ակացիներով, ծառը ծառից կապել են, որ պինդ կենա։ Էս լավ թուլնի էլ կա մի խոսքով, հեսա էլի կա։ Ըստի մինչևը ես չմաքրեմ, չեմ կարա ոչ մի հատ թուփ ցանեմ։ Անձրևն էլ եկել ա, թաց արել, ծնդրացել ա։ Երկու վեդրո բան կլի։ Էս էլ որ լպատկեն թարս գձում ենք, արդեն ինքը մաքրում ա չորսի կուրը։ Մոլախոտերն էլ որ ռավոդը հանել եմ, որ տեղը մաքուր էլի նոր ցանեմ, սրա վրա եմ շպրտել։ Կարող ա շատ էլի ծանրը, լա փորձեմ, բայց էս որ դիտիմ տանել, ընդի չեմ ուզում, բայց թե տանիմ են ուգլը վառոտի, հա, ուրիշ էլ հարմար տեղ չկա։ Ժամանակի հետ կչորանա, պարապ վաղտ քարերը մի կուրը կածեմ, մոխիրը շաղ կտամ ըստի էս ողումը։ Էս մի կուրը դնեմ, էլի նավթուլ, էլի նավթուլ։ Կարելի ասել, 80% այդ փշերիցն ազատվել եմ, բայց չափարի ներքևը պատերի միջին դեռ կա։ Ութամխի եմ 80% ասում, 90% ասեմ էլի։ Ահա, քանի որ միշտ էլ որ այդ գործը մեր սրտովը չի ելում, մեր աչքին շատ ա արևում։ Քարեր կայ։ Անձրևնին եկավ, խփանեց գործը, գործախափան արավ, գործը ետ ընկավ, բայց թե հենց եղանակը լավն ա ալում, սաղս էլ դուրս ենք գալի, որ գործ անենք։ Էս նենց բաներ, որ չէի կարա սենց մեջտեղը թողում, ասեմ թե չորսի կռնողը ցանում եմ։ Էն որ մեմ են հարսներ կան, չէ, ալարկոտ։ Տուն ավլում են, տան մեջտեղը կիտած թողում, ասում են, հա, դե էս ական եմ, էս ական եմ, հետո շատ վաղտ էլ խալիչու տակն են գցում։ Քանի դե հենց չենք արել, էս մոխիրախառը քարը վիրում են։ Ահա։ Եթե գործի վրա կատակ չենք անում, սիրելի հետևորդներ ջան, մի ձև այդ գործը աղակ չի գնում։ Էս ոնց ա, շներս կուշտս չեկան։ Կշտանում են, թե չէ, արդեն գնում են քնում։ Էս ողը այսքան տեղի, այնքան լավն ա։ Էս մի հատ նավթուլն էլ տանում։ Էս ինչ ա, չէ, էս փետ ա, էս էլ ա, փետ, չէ, նավթուլ է։ Էս էլ տանում էլի։ Ձեռնոցնից տենց էլ հագավ, ոչ էլի։ Որ մի բանը պիստ չենք ունում, տենց էլ մնում ա։ Էս մի վեդրոն էլ կլցնեմ ու կմաքրվի իստի։ Այսօր ձեռնոցը հագիս էլ էր, արդեն ձեռով առաջ կտեի էլի։ Օպա։ Ստի հենց սիրունան ալտի, Ինչ ասելու։ Արտակարգ։ Ֆռֆռում են իրանց մար։ Կարելի ասել, էս մի գործն էլ պրծա։ Մեր աղբն էլ մեր չփարի որ գնացինք։ Հենց ասվում էլի։ Գեղացին, որ իրա բաղը մաքրում ա, քարուգիլը դուս ա տալի, իրա չփարի որ գնացում։ Տեսան, հեչ բան չի, որ էս տանեմ աղբի յաշիկը լցնեմ։ Էй, հա, էդ էլ բրեց։ Էս մի լպատկեն էլ թե լցրի է, արդեն կցանեմ իմ ամբողջ մոշի թփերը։ Всё։ Հա, այս մինը ծանդրնի։ Օպա։ Կռիվ չանեք իրար հետ։ Մթնում է արդեն, սիրելի հետևորդներ ջան։ Այն մի լպատկեն վերևն եմ թողել։ Այ, հեսա չի փորի, լպատկեն վերևն եմ թողել։ Դե գնամ լպատկեն վերեմ, փոս փորեմ, որ այդ ամբողջ մոշի թփերը ցանեմ։ Էս էլ առայժմ կարամ ևս տի թողում։ Սանց տի դեռ ինձ պետք է տի գալ։ Էս մի ղրաղին թողում եմ։ Գնամ լպատկեն բերեմ գամ, էս ինչ շատ վերևներ քեվարի։ Լպատկեն բերի, օրն էլ մթնում է արդեն։ Էս էլ հետս բերի, որ էնա մի անգամից ցանեմ։ Էն ինչ ա գտել զանգին ու զրանգին։ Ինչ որ իսա։ Էդ էլ դե հենց Պետրոն էլ էս մի կուրը։ Ծտերի երգը լսելով գործ անեմ, սիրելի հետևորդներ ջան։ Մի էս կողքին որ ցանած ա, սա էս տի։ Սա հենց գիծ եմ քաշում։ Հետո սա էստի պետք ա փոս անեմ։ Ստի մոլախոտ էր կա, նախքան փոս անելը, հենց անել տիմ դրանց արմատից հանեմ։ Այս թե էս լպատկեն աչքիս հարմար չի էլի։ Ամեն մարդ իրա գործիքին ա սովոր։ Հլա սրանով աշխատեմ, մինչևը կսարքեն հիմա։ Սենց թափ եմ տալի լպատկով, որ ֆողը վեր գա։ Սա այն մոլախոտն ա, որ ձմեռն էլ ա կանանչլում։ Ձե մեն մի կուրը, բարև ձեզ։ Հա։ Այսենց։ Իհարկե, էստի էլ պետք ա մաքրեմ, որ ցանեմ պրծնում, չորսի կուրը սաղ սիրում մաքրել տիմ։ Կարտոշկա գտա։ Հեսա։ Ուրեմն ըստ 2 տարի առաջ եմ կարտոշկա ցանել։ Դա բերեմ մոտիկ ասեմ, քանի որ արդեն Շնգրոտել ա, էլի մտնում ա։ Հեսա, սիրելի հետևորդներ ջան, էս էլ հավերիս կտամ։ Գցեմ ընտի վեդրոն։ Հետո շարունակեմ իմ գործը։ Ստի փոստի մանել, ցանել, ջրել։ Հենց լավն է աստյան ֆողը, սևա ֆող, փեյնա ֆող, փափուկ ֆող ա։ Էս ինչ մոլախոտ էր։ Հենց երեկա տաք ռին էնքան խորն ա, շատ վաղտ էլ դուրս չի գալի։ Եթե իհարկե լոբաքոլ ա էլի, պա, էս են գեշ սորտի լոբաքոլիցն ա։ Այն որ քաշում ես, քաշում ես, պոկ չի գալի։ Այսքանը պոկ եկավ, բայց թե մի երկու այսքան էլ գետնի միջին ա։ Էդ հեչ, ձեռի հետ մաքրել տինք էլի։ Այս ինչ լավ են երգում ծտերս։ Մի քիչ վենձ եմ փորում ստի, մի քիչ էլ խորնացնում եմ, որ 100% կպչի։ Անցկենողի վրա աչում են։ Հիմա չեն տալիս։ Այսենց, սիրելի հետևորդներ ջան, բերում եմ ստի ցանում։ Կռիվ չունենք իրար հետ։ Շատերդ գիտեք, որ ամբուշ մոշի թուփը թեքը աճող թուփ ա։ Ստի դեռ շատ գործ կա, խու սրանով չպրծա։ Ահա, բայց թե մին մայր հողին ենք հանձնում։ Մայր հողը իրան կհասունացնի, մենք էլ մերը կանենք։ Չարաճճի իմ զանգի ու զրանգի։ Մի կես ֆողը վրա տիմ տալ։ Էս մի հատը ձեր հետ ցանեմ, էն մնացածը առանց ձեզ կցանեմ, քանի որ նաև լիցքավորումն ա վերջանում։ Հետո սա հենց ոտկում եմ, որ պնդանա։ Սներ տիմ տալ, հետո թելով կապել։ Փառք Աստծո, էս այ ցանեցի։ Ահա։ Մի քիչ էլ եմ ֆող վրա տալի, չորսի կուրը դզեմ։ Մի քիչ կլորավ ունելի։ Հետո ջրեմ։ Մինչև աչքիս ստենալը ես գործ կանեմ, սիրելի հետևորդներ ջան։ Կամ տես աղցիկն անջատեմ ու գործս շարունակեմ։